Ալավերդու մշակույթի կենտրոնում ալավերծի թատերասեր հանդիսատեսը նախ հնարավորություն ունեցավ ընդգրելու հատվածներ մեծանուն դերասանի խաղացած դերերից, որոնցից տպավորված հոտնկայս ծափողջույնների ներքո նրան հրավիրվեց բեմ։ Հանրահայտ դերասանին իրենց ողջույնի խոսքն էին բերել Ալավերդու համար 12 միջնակարգ դպրոցի սաները։ Մարդ, որ կյանքն իր ապրում է արքած, արևաշով։ Ալավերդու քաղաքապետ Արթուր Նալբանդյանը պատմեց Ալավերդիում Մսերյանների գերդաստանի թողած մշակութային մեծ ժառանգության մասին։ Ի դեպ, Ալավերդիում առաջին բանվորական թատրոնի հիմնադիրների մեջ են եղել նաև Վլադիմիր Մսերյանի ծնողները, Արաքսիա և Հովհաննես Մսերյանները, ովքեր ապրել ու թատերական գործունեություն են ծավալել Ալավերդիում։ Արմեն Արմենյանի, Վերջալույս Միրիջանյանի, Վալոդյա Գրիգորյանի և շատ ուրիշների հետ միասին անցած տարի 40-ական թվականներին իրենց կատարողական արվեստով ատերասային լորեցներին պարգևել են հիացմունքի և արարունի բազմաթիվ պահեր։ Այդ տարիներին Ալավերդում է անցել նաև ձեր մանկությունը։ Սա ալավերդիներիս համար ձեր ներկայությունը վայելելու հրաշալի առիթ է։ Ալավերդու քաղաքապետը բարձր գնահատելով Վլադիմիր Մսրյանի արվեստը նրան շնորհեց Ալավերդու պատվավոր քաղաքացու կոչում ու նվիրեց քարե կամրջի նկար, կամուրջ, որի հետ կապված արվեստագետը բազմաթիվ հիշողություններ ունի։ Երբ որ կենետայի հետ յոթանեկան, պատերազմը նոր էր վերջացել, անգամ հիմա ասում պլավկիներ էլ չկար էր ժամանակ, Մայկա Բուլասկայով ամրացրած, կանգնում էի այս կամուրջի կլպի, այսպեր, ուրիստեր էին դնում, դեպի Ալավերդի, դեպի Սոնային, ես ասում էի, դեպ 20 կոպեկ տվեք, դեպից կցեպից ներքից, 20 կոպեկ կվերցնում էի, Հենում էի բրամս մեջ, որ չգծեն, տես պահած, պատկերացում չետ Մայկայով, դեպ ուլավկայով, ես մի ձերքս էլ, դենում էի մի տեղ, որ շատ չթալա, ու գորում էի, կեցել է Ստալինը, ժամանակները կանցան, Վլադիմիր Մսրյան արտիստին նրա անցած դժվար, բայց և բուրը ստեղծագործական ուղու մասին խոսեց նրա մտերիմ ընկերն ու բարեկամը Լևոն Մութաֆյանը։ Վլադիմիր Մսրյանը ռադ սովորել է այստեղ, այս քաղաքում, չնայած այստեղ չի ավարտել, որովհետև 1952 թվականին հակվեցին հանրապետության շատ շրջանային և քաղաքային թատրոններ, և Մսրյանները հարկադրված էին տեղափոխվել։ Այնուհետև ելույթ ունեցան Լազուր ժողգործիքների համույթի մեներկչուհին Նազիկ Աղաջանյանը, գովեստի ու գնահատանքի խոսքեր ասացին վետերանների խորհրդի նախագահ Սուրեն Իսրայելյանը, ազատամարտիկ Ռաֆիկ Ղազինյանը։ ACP-ի ընկերության նախագահ Գագիկ Արզումանյանը Վլադիմիր Մսրյանի նվիրեց հեռուստացույց, որպեսզի այն ամեն անգամ մեծ դերասանին հիշեցնի իր քաղաքը և այն, որ իր մեջ ևս մետալուրգի արյուն է հոսում։ Իսկ Ալավերդու քաղաքային թատրոնի դերասանները Բոմարշեի Ֆիգարոյի ամուսնությունը ներկայացումից ձևափոխության ենթարկված մի հատված խաղացին, որի սցենարի հեղինակը ռեժիսոր Ռաչիա Պապինյանն էր։ Հանդիսավոր երեկոյի ավարտին Վլադիմիր Մսրյանը, մարդ, որի անունը մեծ հարգանք ու սեր է վայելում ոչ միայն Ալավերդիում հանրապետության տարածքում, այլ նաև ամբողջ աշխարհում, ասաց. Արվեստագետը հիշեց իր ծնողներին, նաև քրոջը Ժասմենա Մսրյանին, ով վախճանվել է անցած տարի և թատրոնի ոչ պակաս նվիրյալ է եղել։
Հայ բեմի վարպետն ասաց, որ վերջին 20 տարիներին Ալավերդի չգալով չի մոռացել իր ակունքները եւ ամենուր հպարտությամբ է նշում, որ ինքը լորեցի է եւ ապրել է Ալավերդի քաղաքում։ Նա իր մանկության հուշերի ամենատպավորիչ ու ջերմ ակնթարթները կիսեց հանդիսատեսի հետ։ Մանկությունն է, որ մեզ նշում է կյանքի, նորից կյանքի, նորից է սկսում ստեղծագործել մեծ սերն է, մանկության սերն է, որ քեզ բրդում է դեպի մեծ գործեր։ Ես փոքր երեխայի հիշում եմ 5 տարեկան ինձ մենակ էին թողնում տանը, երեք բարձրանում էին, տարբեր գյուղեր էին գնում, ուրախատերի, և ուշ գիշերով երբ վերադառնում են, ես այնքան փոքր էի, որ չէ կարողանում դուր բացել, տաբուրետկայի վրա էի կանգնում, դուր բացում էի և տեսնում էի իմ ծնողների հոգնած դեմքերը, բայց խանդավառված, որտեղ նրան արտեստ էին մատուցել մեր դորացիներին։ Ես երբեք չեմ մոռանա այդ օրը, չեմ մոռանա այդ գեղեցիկ պահը, իմ կյանքում դա միշտ ինձ հետ է։ Էր կամուհիշ յոսանների, իչ կդնե, կլում ստա, ինձ իր ասից, անուշտես, հարդանդ, իչ Արվեստասեր Ալավերդիները դահլիճից հեռացան մեծ տպավորություններով ու հպարտությամբ։ Ես գիտեի, որ Վլադիմիր Մեսելյանը Ալավերդուց է եւ չէի բախտ չէի ունեցել իրեն կենթանի տեսնելու, տպավորությունս հրաշալի է, պարզապես բարեր չեմ գտնում ասելու։ Մեծ սպասումներով է եկե ու այդ սպասումներս բավարարվեց, շատ ուղղակի չգիտեմ, բարեր չեմ գտնում, շատ լավ կլինի, որ նման մեծ մարդկանց, իրոք մեծ են այդ մարդիկ, շատ հաճախ հրավիրվեն ու այսպիսի մեծ արումները շատ կարևոր են։